Խաղում ենք բլոտ, ձեզ հետ է Gold Dragon Starks-ը, տեսեք ինչքան հետաքրքիր խաղ եմ բերել ձեզ համար։ Երեք խաղ, ժողովուրդ, երեքն էլ իդեալական, 25 բոյ ասեցի ստեղ, տեսեք ինչքան իդեալական խաղ ա գնում։ Ուղղակի դուք հետևեք, նայեք։ Ստեղ ես ռիսկի չդիմեցի ու շատ լավ արեցի, որտեվ կարայի դա ամեն գցեի, չգիտեմ, տենց մտածում էի էլի, որ կարելի ա, բայց լավ ա, որ չարեցի, ես մի քիչ տենց ռիսկային խաղացող եմ, էլի։ Ահա, ստեղ հիմա ինքը իրա բոյերն ա խաղում, ստեղ քյափը, տուզը չգիտեմ էլի ինչ կարա լինի։ Եվ որ ուզում եմ, չգիտեմ, մի բան ուղարկեմ, բայց ասում եմ, արա չէ, լավ, սպասի, էլի ոչ մի բան չուղարկեմ։ Ստե մի քիչ ավելի շատ եմ ներվայնանում, բայց փրկվում ենք, որ սրտի վալետը գցում ա ու քյափ չի խաղում, չգիտեմ, քյափ կար էլի, հեսա քյափ կար։ Ոչ, սենց մի քիչ ներվայն ասնող բան եղավ, ժողովուրդ, ամեն դեպքում, էս մի խաղի մեջ մի քիչ ներվ կար։ Էս երկրորդ խաղի մեջ, ժողովուրդ, բոյը 11 են, ասեք, քուանշել եմ, ստեղ թողում ենք հələ իրանք խաղան, ղառ ունեն, բայց ստեղ սիրտ ենք գցում, ու սրտի 10-ը միանգամից, որ սենց նվեր ա գալիս։ Ահա, ու ստեղ արդեն սրտով սաղ տանում ենք, ժողովուրդ, նայեք։ Սենց սաղ, սրտով տանում ենք։ Ահա, հետո կարոլը գցում ենք, ու իրանք տանում են։ Ու պարտվում են էլի։ Սենց հետաքրքիր խաղ էր, հեսա մի հատ խաղ էլ ա գալիս, ժողովուրդ, նայեք։ Ստե 12 սիրտ եմ ասում։ Իրենք քյափը 11 են ասել։ Ահա, ստեղ տեսնենք, ստեղ ինքը խոսում ա 13 քյափ։ Ես իրանց, մենք, այսինքն, հա, ես մեկը ես չեմ քուանշում փաստորեն։ Ահա, ստե քյափի վալետ ա ինքը գցում։ Տեսնենք, թերզ ունեն իրանք։ Օ, երկու հատ թերզ ունեն։ Բայց ընկերս ինչով էր քուանշել, հələ ժողովուրդ, էս էլ ինձ հետաքրքիր ա, ընկերս ինչով էր քուանշել։ Так, հələ տեսնենք։ Հաղթեցինք, ժողովուրդ, բաժանորդագրվեք ալիքին, էդի շատ կարևոր է իմ համար։